Let's see what the aspiring filmmakers of Armenia have to say about Anora. Հայաստանում էլ հատկապես որ, չգիտեմ, Վաչեն մեր տղան է, էլի, մեր սկսել է այդ ամենը։ Ես իր կարիերային այդպես չեմ հետևել, խորը, անկեղծ լինեմ, ու այդ իմ հումորի տեսակն էլ չի ընդհանրապես։ Ես շատ ուրախ եմ իր համար ու հատկապես Կարանի համար, որ ողջ այդ ճամփան անցել է Շոնի հետ, որ ավելի շատ ինձ թվում է Յուրա Բորիսովի կերպարն է հետո դառնում երկրորդական ու ավելի կենտրոնական դեպի Անորայի կողմ, ու դրա համար ինձ թվում է, չգիտեմ, օրինակ ես լինեի, ավելի շատ ինձ թվում է այդ սիրտը այդ կինոյի, the heart and soul of the film was Karen Karagulyan. I think, in my opinion, he was the glue to everything, to this larger piece of a puzzle. But Yura is fine too. Nerses, you're completely correct. I do agree. Igor, a little bit overhyped. And I don't know if that's controversial. But the real glue is Karen Karagulyan's character, Toros.